Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահեռական թողարկումն է բարևցզի։ Զգայնը սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 30-րդ նիստը։ Օգանբո արցախցիները պետք է միավորվեն եւ իրենց իրենց ցայն ու պահանջը ներգրավեն աշխարհին։ Ղարաբաղի եզրը փոխարինած են Արցախով Մհեր Հարությունյան։ Գհավատան, որ կգրթենք բարձր որակի պրոֆեսիոնալ երաժիշտներու կմեկնարկեն ծնածեմ Արցախին մեր ծրագիրը Արցախին տաղանդերուն համար։ Արևմտյան Հայաստանի զավակները Քևոք Նալբանդյան, Խաչ Լեռ Հավատքը Վահագն Քարակաշյան։ Քաղց Սրտուն հատանավ վերագրական ֆիլմը ցուցադրված է Այնթափի Կաչ ֆիլմերու փառատոնին ատեն։ Զույնը սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 30-րդ նիստը։ Նիստին ատեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան եւ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան ողջունեցին ներկաները։ Տիկին նախագահանի կողմնակցությունը հայտնեց տեղ ունեցած ամառային համասանին հետ կապված միջոցառումի վերաբերյալ ընդգծելով, որ անընդհատ էր ըստ սպասվածի։ Անկարևոր է ձայն, որ շատերը տեղեկացան Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքության մասին, որ կապետություն, որը կրնա պաշտպանել հայերուն իրավունքները, ինչպես մագին մեջ անանք նաև ամենուրեք։ Տիկին նախագահանը նշեց, որ միջոցառման եկային հայ ներկայացուցիչներ եւ ներկայացուցիչներ Ֆրանսիային, ովքեր շատ կարևորած են այս հսկայազավալ աշխատանքները, որ կիրականացվի մագին մեջ նախագահ Արմենակ Աբրահամյան եւ Լիդիա Մարգոսյանի միջոցով։ Նախագահ Արմենակ Աբրահամյան տեղեկացուց, որ միջոցառումին ադեն կապեն հաստատել Աղթամանի Սուրբ Խաչի գեղեցի մեջ 12-րդ պատարագի մասնակցող Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչներուն հետ, ովքեր իրենց ողջունները փոխանցած են մասնակիցները եւ օրհնած են համաժողովը։ Հանդիպում Լուիս Մորենո Օգամբոյին հետ Արցախ միության եւ միության նախագահ Արտակ Պեկլարյանի նախաձեռնությամբ զորինը սեպտեմբեր կայացավ միջազգային քրեական թատանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օգամբոյին հանդիպումը Արցախին հասարակության շարքմա ակտիվ ներկայացուցիչներուն հետ։ Հանդիպան ընթացքը քննարկված են Արցախի ժողովրդի իրավունքներու պաշտպանության հարցեր։ Օգամբո որոշ խորհուրդներ տվավ հնչած հարցերուն շուրջ եւ նշեց, որ քանի դեռ որևէ պետություն կամ կառավարություն չի բակայել Արցախայության իրավունքներու համար, արցախցիները պետք է միավորվեն եւ իրենք իրենց ցայն ու պահանջը ներկայացուն աշխարհը ներգրավելու նաեւ սփյուռքայությանը, որը մեծ ներուժ ունի։ Օգամբո հանդարձ է նաեւ Փակվի մեջ կանալիք մագի կլիմայ փոխության կոնֆերանսին UFC COP29-ը եւ նշած, որ ամեն ջանք պետք է կորցադիր, որ միջոցառման մասնակիցները դեկացուն Արցախի մեջ Ալիևի վարչակարգին իրականացված ցեղասպան գործողություններով մասին։ Ալիև ամեն ջանք գործ կտնե, որպեսզի միջոցառումին ադեն Արցախի ընդհանուր շոշափվի։ Աներգացուց նաեւ միջազգային իրականացված գործողությունները հատուցիամ։ Աշխատանքներն շատ են, հնարավորությունները քիչ, բայց պետք է պայքարելու հավտալ, որ Արցախայությունը միայնակ չէ եւ անհրաժեշտ է քարել ձեռնարկել բարեկամներու շակը գրված կողմերի թիվն ավելացնելուն համար։ Հետաքրքրական է, թե ինչպես պատմական անվանումները հաճախ կվերածվին քաղաքական գործիքներու նպաստելով առավելագույն շահերուն իրականացմանը։ Արցախն այս համատեքստի մեջ փաթարություն չէ։ Մեր ժողովրդի մշակույթին եւ պատմական ճարակության ասկարևոր տարածքին անվան գործածությունը հաջող կվերացեւի, նպատակայնալով վերակցել իրականությունը չնջիլ պատմությունը։ Ինչպես նշել Շուշին տեխնոլոգիական համալսարանի դոցենտ Կաչարգիտական կենտրոնի ղեկավար պատմաբան Մհեր Հարությունյան, Ղարաբաղի եզրույթի օգտագործումը դայինը շարունակ նպաստած է հակառակորդներու կողմեն իրականացվող հիբրիդային պատերազմի տեղեկատվական թաշտին վրա։ Անվանումներու սխալ գործածությունը նպատակ ունեն ոչ միայն մոլորեստեր միջազգային հարությունը, այլև ժխտիլ փնագավայրերուն հայկական պատգանելությունը պատմական արմատները գասկացին տակ թնելով։ Այդ պատճառով մենք սկզբունքանորեն Ղարաբաղ եզրը փոխարինած են Արցախով, հակադարձելով ասնավաճողական քաղաքականությանը եւ պայքարելով այն ուժերու դեմ, որոնք փոսեն ապադիշ ներգաղփոխիլ հայկական տեղանունները։ Այս քալը ոչ միայն պաշտպանական միջոց, այլև հիշեցում է պատմությունը ժխտելու փորձը դադարտված է։ Արվեստ 23 հասարակական կազմակերպությունը կհայտարարի ծնածեմ Արցախին մեր ծրագրին երկնակը, որ նախատեսված է մինչև 18 տարեկան Արցախցի տաղանդավորի երաժիշտներուն համար։ Քաղաքային հեղինակը UNICEF-ին դեսպան դիրիժոր Սերգե Սմբատյանն է։ Ծրագրի նպատակն է աճացնել երիտասարդ երաժիշտների դասընթացներու վարպետության դասերու համակերպելու միջոցով։ Կառաջարկվի նաև օդալեսվի դասեր, թանգարանային ասելություններ եւ pedagogic symphonic նվագախումբին համակերպելու հրավերներ։ Դրամատրվի ֆինանսական աջակցություն, գործիքների եւ անհրաժեշտ տեխնիկա։ Մենք հավատանք, որ կկրթենք բարձր որակի պրոֆեսիոնալ երաժիշտներ, ովքեր իրենց կեսակրություններով մեջ քրելով ծնածեմ Արցախի մեջ արտահայտությունը կշարունակեն ապրեսնել Արցախին հային քենը ամբողջ աշխարհին մեջ։ Գևորգ Նալբանդյան ծնածա Այնթափին մեջ կործած է ծնողները հայրենի դեմ իրականացված ցեղասպանության ատեն։ Տաղանդավոր երաժիշտը հրավիրված էր հայ առաքելական եկեղեցին կողմէ երաժշտություն թասավանդելու քիլսին մեջ։
Ցեղասպանության ատեն ապահած է Սուրիա, ապահածված է Եթովպիո մեջ։ Եթովպող կայսր Հայլե Սելայսի առաջին զինքը պատվիրած է ստեղծիլ ազգային հիմն։ Նալպատյան ավեղաց է ազգային կայսերական նվագախումբի ղեկավար, որ անհավաքած էր ցեղասպանության ետքեր ու սաղմին, որ փանոցին մեջ հայտնված հայ որբեր են։ Հոդվածի շարունակությունը կնակարդարված է միաթիմի ինգայքը։ Այսօր, երբ կնշենք անճայի հիմնադրման 85-ամյակը, չեն գրնար մոռնալ Մուսալերան հերոսը, մարտը, երբ փուրմը հայեր իրենց հողը պաշտպանեցին վարդանանց հավատքով պայքարելով մահվան դեման երգյուղ։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանության ետք Մուսալերան վտարանդի ժողովուրդը բազմաթիվ դժվարությունների միջով անցնելով հաստատվեցավ Լիբանանին մեջ, իսկ 1939 թվական անճային առաջին սերունդը կազմակերպեց նոր համայնքին կյանքը ազգային ու հոգևոր արժեքներ հասցեարեցելով երիտասարդությունը։ Ազգին առաջընթացը կառուցվի մշակութային պատմական հիշողության եւ հայրենասիրության հիմքին վրա։ 85 տարիներ ընթացք անջարը պահպանեց իր ազգային արժեքները եւ դվեց հայրենասեր սերունդներ։ Անջարին ըստ այները կնորոգեն մեր մարդունակությունը եւ կոչեն միասնական ուժով թիմագրավել ապագա մարտահրավերները։ Հատված նշանակությունը կնակարդարվեց միաթիվ ինգայքը։ Այն թաբին կարճ ֆիլմերու փառատոնի շրջանակներ ցուցադրված են Նագե Հանուսքանի «Քաղցրտուն ատանավ» ավերագրական ֆիլմը, որը կպատմի իսլամացած հայերու մասին։ Աղբյուրը ակունգետնետ հիմնված է Արտիկ Ռեք լրատվամիջոցին տվյալներու վրա։ Նրան արվեստի միության և Թերսիմի նոր օրի համագործակցությամբ կազմակերպած փառատոնին մեջ առաջինը կամ ցուցադրված է «Աս» ֆիլմը։ Ցուցադրությունը իդ ռեժիսորը պատասխանած է հարցերը, նշելով, որ 27 տարեկան հաստագ իմացած է իր հայկական արմատներու մասին և թե ինչպես աս պատմությունը սովորական երևույթ հարցած է բնազատված արևմտյան Հայաստանի մեջ, որտեղ միլիոնավոր իսլամացած հայեր կապրին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։